Հնդու բադի ճտերը արդեն վաճառքի են, ժողովուրդ ջան։ Ունենք տարբեր գույների։ Իրանց յուրահատկությունը նա է, որ իրանք տարվա մեջ 3 անգամ թուխս են նստում, ժողովուրդ ջան, շատ ձու են ածում, շատ ճտեր են հանում, ավելի դիմացկուն, ավելի առողջ են, միսը ավելի համով է, ժողովուրդ ջան, ավելի մսատու են։ Ասենք էգերը 4-4.5 ամենակիչը կիլո միս են տալի, թե լավ պահեք մի քանի ամիս, որձերը 5 կիլո եւ ավել, նաեւ իրանց միսը դաժե կապտիտ են անում, ժողովուրդ ջան։ Ունենք կարիշնևի գույնի, կապույտ գույնի, կարիշնևի եւ կապույտի խառնուրդ եւ լավանդա գույնի, այսինքն սեռի գույնի, եւ նաեւ իրանք ձեն չեն անում, ժողովուրդ ջան, ինքը ինդաուտկա ռուսերեն կոչվում, մուսկուսնի բադա։ Շատ լավ ցեղատեսակ է, ժողովուրդ ջան, խորհուրդ կտամ, եթե ցանկացողներ կան, զանգահարեք մանրամասների համար, ձեզ կտեղեկացնեմ, ժողովուրդ ջան։